ես արդեն իսկ գիտեմ, թե որն եմ ընտրելու և պատպիրելու։ Այո, այո, ես ընտրությունս կատարեցի։ Ես պիտի խնդրեմ, որ տղամարդկանց համար առանձին այսպես հագուստի գիտ ստեղծի Սաթերիկը, բայց մենք շարունակում ենք առավոտ լուսոն և խոսելու ենք ազգային մեր ամենասիրելի գործիքներից մեկի մասին և համերգի մասին, որը տեղի ունենալու մարտի 1-ին Նարեկացի արվեստի միությունում խորագրված հոգու ճիչ խոսքը կանոնի մասին է։ Եվ այսպես մեր հյուրերն են կանոնահարուհի Մերի Մուսինյանը և Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժ, պատվավոր դոկտոր պրոֆեսոր և Մերի Մուսինյանի ուսուցիչ Ծովինար Հովանեսյանը։ Բարի լույս, սիրելիներ, շնորհակալ ձեր հրավերից։ Մենք ենք շնորհակալ, որ այստեղ եք, համերգը խորագրված է հոգու ճիչ։ Այո, հոգու ճիչ, հիմա բացատրեմ ինչու։ Այդ օրվա մեր նպատակը դա այն է, որ ովքեր ժամանակ են գտնելու և գալու են մեր համերգին ու կնտրելու են, ուզում ենք այս աշխարհի խառնշփոթից մի փոքր շեղենք նրանց և տանենք ավելի արվեստ, ավելի երաժշտություն, ավելի հանգիստ, հանդարտ միջավայր, ինչ-որ մի հեքիաթ, որտեղ մարդիկ կարող են ավելի հանգստանալ և այդ օրը փորձելու իմ հոգու ամբողջ զգացողությունները ներսի փոխանցել մեր ընկդրին։ Մերին այնպես է պատմում, որ արդեն իսկ պատկերացնում ես, թե ինչպիսի հեքիաթային մթնոլորտ է այնտեղ ստեղծված լինելու, միայն քո ժպիտը արդեն իսկ ամեն ինչ ասում է, և նաև այդ նվագը, որ ես արդեն իսկ ինձ բախտ է վիճակվել այն ընկդրել, լսել և տեսնել, թե ինչպես ես դու այդ կանոնի վրա կախարդում։ Իսկ ինչ երկացանք է սպասվում այդ օրը համերգի ժամանակ։ Բավականին բարդ ծրագիր է սպասվում մեզ իրականում, հիմնականում կոնցերտներից է համերգը բաղկացած լինելու, պրոֆեսորիս ստեղծագործություններից, ուզում եմ առիթից օգտվել ու իրեն մեծ շնորհակալություն հայտնել, որովհետև իրոք եթե այն աշխատանքը, որ ինքն է տարել ինձ հետ չլիներ, ես այստեղ չէի լինի այդ։ Եվ ոչ շատ ժամանակ է ձեզ պետք եկել, որպեսզի պատրաստվեք այս համերգին։ Ընդհանուր առմամբ 3 կոնցերտ նվագելը դա շատ պատասխանատու աշխատանք է, բայց մեր ինքանի, որ շատ ճկուն է և փորձառու, իր անցած տարիների ամբողջ փորձառությամբ, մենք շատ կարճ ժամանակում, նու այս տարի պատրաստվեցինք և ծրագիրը ցույց կտանք ամբողջովին։ Իհարկե ինքը շատ հեքիաթով ներկայացրեց, բայց ասեմ, որ պետք է ունկնդիրը իսկապես լրջորեն ունկնդրի համերգը, որտև Սենսանսի Ռոնդո Կապրիչոզու է նաև նվագում, որը անսովոր է կանոնի համար, պետք է աշխատենք, որ արդարացնել։ Իհարկե մեր իրական ծգտումը այն է հայ հասարակությանը հայ երաժշտությունը մատուցել, իհարկե մենք մերի ամբողջ կենսագրականը մի այնպիսի հագեցված է, որ ամբողջ արտասամանյան ողջ աշխարհի երկրագնդի մասշտաբով նա շրջագայել է իր փոքր տարիքի հետ անհամատեղելի առումով, բայց ներկայացրել է հիմնականում հայ երաժշտությունը, հայ կոմպոզիտորներին, հայկական ժողովրդականը, Կոմիտասը։ Մենք սրբորեն պետք է պահենք այդ ավանդույթը ազգային նվագարանի համար, որտեղ մեր հենց խնդիրը մարդկանց հանրությանը հասցնել, թե ազգային նվագարանը բացի այն, որ կենցաղում մենք շատ օգտագործում ենք, ինչպես կարող է դասական ստեղծագործություններ նվագել, որտեղ կոնցերտները դասական ստեղծագործություններ են, ունկնդրի համար բավականին բարդ է ընկալել է և մնայուն արժեք որպես իր համար ձևավորել է, բայց այսպես մենք ուզում ենք նաև պատրաստենք դասական ունկնդիր, որի կարիքը մենք ունենք, որտեղ ամեն ինչ խառնված է իրար այսօրվա մեր կյանքում, ժամանակակիցը, ավանդականը, ամեն ինչ միախառնված է, որպեսզի նվագարանը մնա միշտ հաճելի, ընդունելի և ընկալելի, պահանջված, ինչպես այսօր է շատ պահանջված, և այսպես մի թեթև մեջբերում անեմ, որ իհարկե դա մեզ համար բան չի, այսպես մի կարևորություն, որ հարսանիքներն առանց կանոնի հարցին չեն հանում, ինչպես դուք տեսնում եք ձեր շրջապատներում, բայց դա ինչի համար է լավ, որ բացի այն, որ ակադեմիական վիճակում է հանդես գալիս գործիքը, նաև մտել է ժողովրդի խիստ կենցաղ։
Այսինքն մենք հնագույն այդ մեր ավանդույթների մեջ ունեցել ենք, որ ազգային նվագարաններով թագավորական պալատներում են նվագել եւ այդպես մնացել է, բայց հիմա շատ բուրն է, իսկ մերի ձեռքում գործիքը ուղակի հեքիաթային է դառնում, այո, այստեղ կասեի հեքիաթային, որտեւ մերին այնքան զգացմունքային է եւ նա անտարբեր որևէ տակտ չի կարողանում նվագի, հաճախ այդ զգացմունքները այնքան շատ են, որ ուզում եմ, ես միշտ ասում եմ մերիս, մի քիչ ավելի զուսպ եղիր զգացմունքներիդ հանդեպ պատասխանատու, բայց ես գիտեմ, որ եւ հետո բնականաբար արվեստն առանց զգայունության, առանց զգացմունքների ուղղակի կդառնա ռոբոտի աշխատանք, այսինքն մենք ծրագրավորմանը տանք այդ աշխատանքները, նրանք փայլուն կկատարեն անթերի, բայց դա չի դառնա արվեստ, որովհետեւ դա միախառնված է մերի հոգու կերպարի զգացմունքների հետ եւ ինքը միշտ ցկտել է ավելին, որտեւ երեխա եղել է, որ ասել է, վայ, այս տեքստ այսքան է, շատ է, քիչ է, ինքը միշտ ասում է ավելին, ավելին, շատ, շատ, ասում է մերիս համբերիր, կհասնենք ամեն ինչի, ինքը այդպեսին է եղել եւ միշտ հիացրել է թե Արտասամանյան ունկնդրին, թե ներկա մեր հայկական ունկնդրին, գուցե խոսքս մի քիչ երկար կստացվի, բայց պետք է ասեմ, որ նույնիսկ Ղարաբաղական երկրներից, որտեղ կանոնը իրենք համարում են իրենցը, շատ անգամներ ինձ գրել են, ինչ վարժանքներ է կանոն, որ այսպիսի տեխնիկայով երեխան նվագում է փոքրահասակ, եւ իրենք շատ անգամ մեր ախոյանները դնում էին իրենց YouTube-յան եթերներում, ասում էին իրենց սանն է, այսինքն թուրքը ասում է, «Էս իմ սանն է»։ Այսպիսի վեճերել էին գնում շատ հաճախ, բայց իհարկե այնտեղ լինում էին մարդիկ, ես չեմ մասնակցում այդ վեճերին, ուղղակի հետևում էի կողքից, որ գրում էին, «Ոչ, հայ երեխա է եւ դասատուն հայ է եւ այլն, հայկական ստեղծագործություն են ակատարում»։ Եվ ասեմ, որ մերին ինչ շրջապատ մտել է, որտեղ մենք ամեն մայրցամաք եղել ենք համերգներով։ Դուք միշտ նրա հետ եք եղել։ Միշտ չէ, օրինակ Սպիվակովի ժամանակ շատ կուզենայի լինել, բայց մայրիկը ավելի պետք էր այստեղ, որտեղ շատ փոքրիկ էր մերին եւ մայրիկի խնամքն էր պետք, իսկ ես էլ գործով շատ լեց ունեմ, ուսանողները շատ են, հագեցված այի մորը։ Բայց ինքը այնքան հավաքված, այնքան մեծ ավարի է պահել իրեն, թե ճանապարհին, թե ընկերական շրջանակներում, թե մարդկանց հետ վարվելակերպի մեջ, ես չեմ ասել իրան, դու ասենք բարեհամբույր մոտենում են զարմացած, հիացած, ճապոնացիներով, որ այդքան սառ ազգ են, այսպես չոքել էին ուղակի, սկզբում որպես երեխա նայեցին, շպտացին, հետո տեսա արդեն կամերաները վերցրած չոքել են, նկարում են ապշած արդեն, իսկ ինքը բարեհամբույր բոլորին այսպես նայում է, փոքրիկ է։ Հիմա էլ մեզ են այո, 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 մերի, հետաքրքիր է, դու ես ընտրել կանոնը, թե կանոնն է քեզ ընտրել։ Ինչպես է եղել ձեր ծանոթությունը։ Անկեղծ, չգիտեի կանոնը ինչ է։ Գիտեք, ծագրական մեր գործիքներ, ինչպես գիտենք բոլորս, մի անգամ մայրիկիս հետ որոշեցինք համերգի գնել, հենց Նարեկացի արվեստի միությունում, ծանոթացա պրոֆեսորիս հետ, խնդրեցի դիպչել գործիքին, ես ձեռքս ինձ ուղղակի սահեցրեց Տիկին Հովանիսյանը։ Եվ քանի տարեկան էիր։ 6 տարեկան էի ընդամենը, այդ այսպես ձեռքս որ սահեցրի այդ գլիսանդոն, իրոք շատ ճակատագրական էր ինձ համար, հաճախեցի, սկսեցի այդ օրվանից հաճախել կանոնի։ Հասկացա, որ քո գործիքն է։ Մի քանի դաս հաճախեցի, մայրիկը հարցրեց, ուզում ես, սիրահարվել եմ գործիքին, չեմ կարողանում կտրվել իրենից, ու այդպես սկսվեց մեր ուղին, եւ արդեն 12 տարի է, ինչ կանոն եմ նվագում։ Մարտի 1-ին այս համերգը տեղի է ունենալու ժամը 19:00-ին։ Այնց հետաքրքիր է, այս ծրագրով արտերկիր կմեկնեք համերգների։ Այո, եթե պայմաններ լինեն համապատասխան նվագարանների, ռոյալի հարցելուց վիդաշնամուրի կամ թեկուս, իհարկե մենք շատ ծրագրեր ենք ներկայացրել եւ որ երկիրել, որ մեկնել ենք, նաեւ տվյալ երկրի ազգային մի ստեղծագործություն ենք կատարել, որ շատ ոգևորել է այդ պետությանը, այսպես ասեմ, ովքեր մեզ ընդունել են։ Եվ ասեք, դուք ասեք։ Ուզում եի ասել, որ գիտեմ, որ եթերը շատ սեղմ է դրա համար, բայց այնքան բաներ կան ասելու, որ չեմ հասցնում։ Մերին ոչ միայն փայլուն երաժիշտ է, նաև հրաշալի անձնավորություն է, որտեղ հավատարիմ, բարի, ընկերասեր,
Եվ այսօր նաև էլի ընկեր դուետի կեսին մենք նորից կհանդիպենք, որ երբեք նա չի դավաճանի իր ընկերներին, իսկ դա ինձ համար մարդկային հատկանիշներ ինձ համար շատ կարևոր են որպես ուսուցիչ։ Ահա, իսկ հետա կե իր պրոֆեսիոնալ որակները վարակիչ են տարեկիցների ընկերների համար։ Դուք շատ դիպուկ հարց տվեցիք, որովհետև հենց մեր ին 6 տարեկանից նվագեց կանոն, քանի որ ընդունված էր կանոնը 9-ից 11 տարեկան հաճախելու համար նախատեսված դպրոցներում, որ ծանր է գործիք խնդիրներ կան, տեխնիկական եւ այլն, բայց մերից հետո այսպես բոլորը ոգևորված կանոնի են գնում նույնիսկ 6 տարեկանից։ Էլի պետք է ասեմ նույնիսկ արաբների վրա դա ազդեց, ես տեսա որ գնացել են մանկապարտեզներ, դրել են գործիքը, ու ցույց են տալիս, որտեղ հասկացան որ մերի օրինակը այո շատ վարակիչ է եւ փոքրիկները կարող են վարպետորեն տիրապետել։ Արդեն 7 տարեկանից նվագել Կարնեգի հոլում դա մեծ արտիստներին անգամ հասու չի։ Եվ այսպես շատ։ Եվս մեկ անգամ նշենք, թե համերգին որ կոնցերտներն են հնչելու, դասական երեկոյա փաստորեն։ Այո, դասական երաժշտության երեկոյա։ Երեկոն կսկսենք իհարկե մեր հոգևոր երաժշտությամբ, Նարեկացի կոնցերտներ են լինելու, Ծովինար Հովանիսյանի կոնցերտներից, Գրիգոր Հախինյան, լինելու է նաև Արևելաշար, փորձել ենք տարբեր ժանրեր ներկայացնել եւ ջազ։ Անկամ ջազ։ Այո, անկամ ջազ։ Այս դեպքում ճեղքեցինք, որ մի հատ էլ շատ ժամանակակից երանգ տանք։ Ջազը դա ես շուտ եմ նվագել 90-ականներին կանոնով, որ մարդիկ անհավատորեն ասում էին՝ ո՞նց կանոն ջազ, ծիծաղելի էր մի քիչ այդ ժամանակ, այդ ամենը։ Բայց արի ուտես։ Բայց արի ուտես, որ գրավեց եւ հետո մեր օրինակով շարունակեցին շատերը։ Հրաշալի է, իսկ այսօր ինչ ենք ունկնդրելու։ Այո, այսօր ունկնդրենք ջազ։ Ահա։ Այո։ Մեր առավոտ լուսայի ձևաչափին մնացել եք հավատարի։ Այո, հավատարի։ Թեթև ժանր։ Այո։ Hit Project։ Հաստատ ճանոթ եք։ Այո, կանոնով։ Փորձենք ցույց տալ բոլորին, որ կանոնով հնարավոր է նվագել տարբեր ժանրի երաժշտություն։ Ահա, եւ մեր ինը միանալու նաեւ Քրիստինե Ենգոյանը, ձեր սան այնտեղ արդեն, մերի խնդրեմ, կարող ես արդեն իսկ միանալ եւ մենք վայելենք։ Իսկ նաև նշենք հերթողների համար, որ ունկնդրելուց հետո մեղետին, մենք կշարժվենք առաջ, որովհետև առջևում շատ հետաքրքիր թեմաներ են ու ձեզ շնորհակալություն ենք հայտնում, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Մենք դուք շատ շնորհակալ ենք, շատ գեղեցիկ եք եւ եթերը լուսավոր եք դարձնում ավելի։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Վայելենք Just Come. Քրիստինե, շնորհակալ ենք անչափ եւ մենք էլ շարունակում ենք խոսել արվեստի մասին, մեր մշակույթի մասին, մեր երկրի գեղեցկության եւ մեր հանճարեղ մեծերի մասին։ Եվ հենց այնտեղից մեկին ենք անդրադառնալով եւ նա ու հայրենիքը կապը եւ ոգեշնչումը վստահաբար շատ-շատ մեծ է եղել նրա ստեղծագործություններում։ Խոսքը հայ մեծանու նկարիչ Մարտիրոս Սարյանի մասին է, որովհետեւ փետրվարի 28-ին մենք նշում ենք մեծ նկարչի 144-ամյակը։ Այո, Սարյանը սիրահարված էր հայաստանյան հայաստանի բնության ու իր ստեղծագործություններում բազմիցս պատկերել է այն։ Այդ գույները միշտ ներկայացրել է Հայաստանի բնությունը իսկապես եւ շատ տարբերվող դրամատրությամբ վստահաբար Սարյանը նորագույն շրջանի հայկական գեղանկարչության ազգային դպրոցի հիմնադիրն է, նա ստեղծել է դիմանկարներ, բնանկարներ, նատյուրմորտներ, բեմանկարչական գործեր, նա նաեւ գրքեր է ձևավորել ու շատ-շատ
գեղեցիկ շապիկներ է ստացել Հայաստանի ազգային պատկերասրահի հավաքածուում, ընդգրկված է Սարյանի 204 աշխատանք, որոնցից 122-ը գեղանկարչական են, իսկ 82-ը գրաֆիկական։ Սարյանը շատ էր սիրում նաև պատկերել ծաղիկներ և ծաղկեփնջեր, բայց այդ բոլոր գործերում առանձնանում է մեկը, որն արվել է ոչ թե կտավի, այլ ապակու վրա։ Այդ աշխատանքը Սարյանը ստեղծել է Մարտիրոս Սարյան անունը կրող ֆիլմում և այն նվիրել ժապավենի օպերատոր Մարատ Վարժապետյանին։ Այո, Մարտիրոս Սարյանը իսկապես տարբերվող էր, թե իր ոճով, թե գույներով, թե ասելիքով, որն ամենակարևորն է, և այսօր էլ նրա աշխատանքները վստահաբար շարունակում են ոգեշնչել շատ ժամանակակից ստեղծագործողների, ու երևի թե պատահական չէ, որ նրա անունը գրող զբոսայգում միշտ կարելի է տեսնել ստեղծագործող մարդկանց։ Սարյանի կյանքի ամենաուշագրավ դրվագները առանձնացրել ենք, ու հիմա ձեզ ներկայացնելու ենք ռեպորտաժում։